Ավուշի մեգը բիդիալաս եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի լույս։ Փարի լույս, արդեն սովորություն պետք է տարնա, յուրաքանչյուր չորեքշաբթի այս ժամին ես և դուք հանդիպ ենք իրարու հետ, ժամը 9:30-ին մինչև ժամը 10-ը, իսկ 5-շաբթի ուղեգից ձրակրով, մաքուր հայերենով, the passenger-ը։ Այսօրվա ամենից սերներ շատ բարձ և հստակ է, և գուզեմ, որ դուք ձեր կարծիքը փոխանցեք։ Հայը ուրախ մարդ է, այսին մարդ ասելով իգական կամ արական հաշվողության մեջը։ Բայց հայերը դխուր ասկ են։ Սա է այսօրվա նյութը, որ գուզեմ արձազեր ձեզի հետ։ Եվ որ գսեմ հայը ուրախ անց է, ուշադրություն դրած եք ձեր կյանքի բոլոր դվյաներում մեջ, որ ես կա, միշտ ուրախ եք։ Հարսանիքին եսի համար փող եք նետում, չէ՞։ Կամ հարսանիք եք անում ամեն մարդու աչքին մտնելու համար, որ իրենք ասեն՝ «Թում մի բան արեցիր»։ Ուրախություն։ Իսկ սովորույթը ինչ է, մաքուր հայերենով ասեմ, ադատը ինչ է, ում ջիվերին։ Բայց եթե որ ասկովին կողքովի կանք, անպայման ցեղասպանությունն է և դխրությունն է։ Միլիոնավոր դոլարներ կհատկացնենք դխուր ըլլալու համար։ Իսկ ուրախանալու համար անհատական կետնի մեջը, քանի ես հասիրություն գա, չէ, պատրաստ ենք միլիոնավոր դոլարներ հատկացնել, բայց խմբագային ոչ։ Խնդրեմ զանգարեցեք և ինձ ասեք օրինակը, ուրախության ասկովի, որ մասնակցած եք։ Եթե մեջը ուրախ լուր մը գա, գիտեք, հարսանիքին տան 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 տան, ոն ինչ լավ երաժշտություն է, բայց ուրախները գա, չէ, այդ ուրախները մեզի համար կարևոր չէ, սովորույթը արդեն ոտնագողված է։ Այսօր երկրակունտի տարածքին ամեն դեղ ցեղասպանություն, ցեղասպանություն, ցեղասպանություն։ Եվ ասենք ասեմ, միլիոնավոր դոլարներ գգտվի այդ մարդկանցից, որ միլիոնավոր դոլարներ ունեն, որ իրենց ասկային բարդականությունը գադարեն։ Բայց ուրախ արիթի համար շատ քիչ երեգան։ Խնդրեմ, զանգարեցեք և ձեր գարձիկը հայտնեցեք, քանի որ վստահ եմ, որ ինչ որ ասեք, պատասխան պիտի գտնեմ, որ սխալ եք դուք և հաս ասկը դխուր ասկ է։ Աշխարի բոլոր դվյալներու մեջ դխրությամբ ենք ուզում մոդենալ, նույնիսկ ուրախ վարգյամը լա, անպայման դխրությունը պետք է մեջը մտցնենք, որմյական խաղերին կմասնակցենք, չասեցին ադեր ցեղասպանությունն ենթարկված է այս ժողովուրդը, գիտեք, մտածելակերպը դխրությունն է։ Օրինակի համար հայոց բամության մեջ առաջին անգամ ըլալով Հայաստանի գլխավոր թագախազը ներկայացավ եվրոպական մարդկային իրավանց թադարանի մեջ և թադիմը, հայ ասկի թադիմը ներկա գտնվեցավ։ Ուրախություն է, չէ՞։ Մինչև հիմա չի եղած, 100 տարի անցած է, թադարանը չի գա, որ մեջը ցեղասպանության մասին խոսվի։ Իսկ մենք հայերս ինչ ենք, ML կլունի, ML կլունի, ML կլունի, պատասխանը ելավ, ML Clooney-ին չի գար պատասխանը ելած ժամանակ, նույնիսկ մարդիկ հետաքրքրված չէին, որ ինչ էր պատասխանը, որ թուրքը հաղթեց, և հայերը, ինչ է այդ փարը, որ օգտագործենք մենք, փարոյական հաղթանակ դարինք, ինչպես Վարդանանցի պատերազմը և այլ ուրիշ պատերազմներ, և որ արաբները մեզի իսլամացուցին, և որ բարսիկները մեզի դիրաբերեցին, և այսօր մենք Սայաթել Նովա է ունենք, իսկ և որ կարողացանք ուրախ լինել, անպայման սկսանք իրարու պզգտել։ Անսինք առաջ կզանգարեք և օգեցակ, զանգեք, ուզեք ես կշարնակեմ, քանի քիչ առաջ զանգ կար և ես խոսեցա շատ, քանի որ ես իմ դխրության իրավիճակով հայ ժողովրդին գուզեի ներկայացնեմ, որ որ չափ դխուր ենք մենք, բայց ես շատ ուրախ մարդ եմ, քանի որ այսօր
շատ լավ կորձ կդարեցի։ Եվ ուրախացա այդ կորձս, որ կդարեցի։ Հետո ուրիշների համար այդ չափանիշը նյութական չափանիշն է, կամ մարդկանց համար, որ պարզապես աշխատանքի չափանիշն է։ Խնդրեմ, դուք ուրախ եք, զանգեցեք եւ ասացեք, որ դուք ուրախ եք, թե ոչ, զանգեցեք եւ բացատրեցեք, որ երբեր ասկովին ուրախացանք։ Պատմության ընթացքի մի քանի ժամանակ ներկա, բայց խնդրեմ, Հիսուս Քրիստոսի մեջ մի տնեք։ Այսինքն 301 թվականին Հիսուս Քրիստոսի մեջ մի տնեք, որ մենք ուրախացանք, չէ։ Թալաթեն ավելի վատ բաներ գդարեց Կիրքոր լուսավորիչը, հայերունը սպանեց, այդ մասին իրավունք չունենք խոսելու, չէ։ Բայց քանի որ մարդը առած ունի ուղեղ եւ ունի կարողություն, որ դրամապանությունը եւ երևակայությունը զանազանել, գիտեմ, այդ միս կդագի մի երթակ։ Բարձրավես կենցաղային հասկացողության մեջը ինչ պետք չունի այդ մնացածին, որ մեկ երենք ասե, որ թուն ուրախ է իր եւ որ թուն ասին չգադարեցի։ Ես կսենք, ուրեմն ասքիս պայստեր գհարված ենք, հետո այստեղ եւ գսենք Փարի Լուիս։ Փարի Լուիս, չի գա, եվ մնաց չունի, ես կխոսիմ։ Չէ, սովորում եմ, շատ ոնց է, չեմ օգտագործած, ասի, ես սովորում եմ։ Օրը, ուրեմն սերներ, նայեցեք, հիմա ազ ծրագրին վերջավորությամբ ես սկսեցի զանգել։ Ծրագիրը, որ վերջանա, չեմ պատասխանել։ 20 տարի առաջ, որ առաջին անգամ սկսա, ես ասանք աշխույժ ուրախություն ունեմ, որ մարդիկ զանգում էին եւ ես պատասխանում էի իրենց ծրագրին հետո։ Հիմա չեմ անում։ Այս ժամը ունեք 26 րոպեն։ Գադարեցեք։ Եկեք արևելական ծանոթություններով երթամ, որ մեր հետ արդեն սկսած զանգալյո։ Արի տարնենք։ Եմ եկ բիցեք, որ Yeah, make up port sick nine. Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Ինչպե՞ս եք։ Լավ ենք, դուք ինչպե՞ս եք։ Միշտ լավ, միշտ լավ եւ ուրախ։ Օ, քերերի ո՞վ շատ ուրախ եք։ Իհարկե։ Ես շատ ուրախ եմ, հայ եմ, բայց ուրախ եմ։ Բայց անհատապես ուրախ ես։ Կարո՞ղ ես մի արիթ ասես, որ ամբողջ ազգով ուրախ ենք։ Ահա, գիտեք ինչ, պարոն Թարթամ, ամբողջ ազգով դուք շատ բարդ հարց եք տալիս։ Բայց Թարթամ եմ, չէ՞։ Ուրեմն Թարթամ հարց պետք է դամ։ Չէ՞, թե չի կարելի, ասենք, բարձ հասարակ հարցեր դամ։ Օքեյ, շատ ուրախ եմ, ես կսիրեմ Թարթամ հարցերը։ Բադասխանուն ես, գարձիկ ունես տալու։ Ունեմ, իհարկե ունեմ։ Ես չի ասի, որ մենք տխուր ազգ ենք, մենք էլ ուրախանալ գիտենք։ Անհատապար ուրախանում ենք, սիրելիս, քո թորնիկները, զավակները անհատապես ուրախանում են, չէ՞։ Բարձրապես մենք տխրելու առիթներ շատ ենք ունեցել մեր կյանքում։ Մենք սիրում ենք։ Մեղավորությունը իմ կարծիքով մեծ մասամբ մեզանից էլ է եկել։ Մեկս մյուսին, ասենք, մեկս մյուսին նեղություն ենք տվել, չենք հարգել, մեկս մյուսին քննադատել ենք։ Այո։ Եղավ, շնորհակալություն, միսներուն արի տամ։ Շնորհակալություն։ Փարի Լուիս, ծեր գարձիկը։ Բարի Լուիս, Ստեփան Զավեն, ակեզարակ ստաստով։ Բարի Զավեն, ինչպես ես։ Մերսի, մերսի, Ստեփան։ Մերսի ֆրանսացիներուն է։ Շնորհակալություն։ Ազգովի ուրախացել եք։ Եվ Լևոնի Շտոյանը 2 գոլ խփեց Դինամո Կիևի, ամբողջ աշխարհի հավիսուտը վերել գաբրեց։ Եղավ, համաձայն եմ քեզի հետ, մեկ դարբերակ, հաջորդը։ Օկեյ։ Աչաբով չի վերջանար։ Որ հաջորդ չունեմ։ Հա, դեսար։ Շնորհակալություն Զավեն, շնորհակալություն։ Սեներ, Զավենը զանգեց եւ ասեց, որ Լևոնի Շտոյանի այդ հարվածը մեզի ասկովին ուրախություն պատճառեց։ Բայց ցարցյալ դխրեցանք եւ որ ցեղասպանությունը հիշեցինք։ Արևելական ծանոթություններ, որ մենք հետ կշարունակենք մեր այսօրվա Փարի Լուիսը։ Have you protected him? Have you protected her? Look safe. Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian in the law group. We are here to help.
Վալենսինոյում գտնվող Paris Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին և ընթրիքին։ Անմահական ուտեստներ, անկրկնելի միջավայր։ Paris Restaurant and Lounge. Եվ այսպեսով սերներ, եթե իմակ բադայից եզի դուխուլ լուրմը փոխանցեմ այս վարգյանին, վստահեմ, որ գսկսիք զանգարել ձեր հարազատներուն, ասեք նայցեք Ստեփան Պարտամյանը դուխուլ լուրմը դվավ, բայց եվ որ ուրախ լուրմը դամ, եղավ, մեր ասկին չի ընդհատրի այդ բանը, եվ օրինակը պիտպերեմ ձեզի, անցյալ դարի հունվար 1-ին, Հայոց ցեղասպանության 100 ամյակի շեմին, եւ որ մարդիկ 160 000 հոգիով ապրիլի 24-ին քալեցին եւ ապրիլի 25-ին արդեն մորցան, հունվարի 1-ին դարվա առաջին օրը Եկրաքունթի 115 երկիրներու մեջ ներգրավեցավ քաղաքագրթության օրան անունով ձագասայլը, եւ որ չափ դժվարությամբ դրամ հավաքվեցավ նրա համար։ Այս տարի եւս կներգայացնենք Discover Armenia, Փացահայտե Հայաստանը, եւ նորեն դժվար դրամ կհավաքվի։ Ինչու՞, քանի ուրախ լուր է։ Բայց թուրքերը թուրքը լալով, սեներ Հոլիվուդի մեջ այդ pedagan Մակուրայանով ասեմ, քանի մորցա, ավտոբուսերուն եթե նայիք, եդևը Turkish Airlines-ը ծանուցում արած է եւ ասում է Discover Turkey։ Նրանք հետևում են, իսկ մենք հայերս Բայեկար, Բայեկար մինչև վերջ ավտոլիսինգ ընկերության ինքնաշարժներու ծառայության յետևից ենք։ Ավասիկ ցեզի ուրախ լուրմը։ Փարի Լուիս։ Դարի Լուիս։ Փարի Լուիս, ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, լավ, դուք ինչպե՞ս եք, պարոն Փարտամ։ Ես միշտ Փարտամ եմ։ Շատ երջանիկ ենք ձեզ տեսնելով եւ միշտ Փարտամ տեսնելով։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ ձեր հարցին պատասխանել։ Մեր ազգը երբ ազգովի ուրախացանք, երբ որ Շուշին ազատագրվեց, երբ որ ազատագրեցին Հայոց հողերը, երբ որ Ղարաբաղը դարձավ Արցախ, ազգովի մենք հպարտ ենք, ուրախ ենք ու երջանիկ։ Որ մեկ թվականին Ամերիկա եկաք դուք։ Մեկ տարի լատարի գրին քարտ ենք շահել։ Օ, ավելա ուրախության լուր է։ Ում ջիվերուն Արցախ ազատագրվել է։ 94-ից։ Ձեր անհատական ուրախությունը շատ ավելի կարևոր է, քան թե ասկին ուրախություն։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեր անգերության համար։ Շնորհակալ եմ, որ դուք կաք։ Շնորհակալություն։ Ահա Վասիկ Սեյներ, նայեցեք անգեղ ձորեն ասեց, չէ՞։ Մենք հպարտ ենք 94 թվականին եւ այլն Արցախը, իհարկե, թեր ոչ հիմա Նագորնո-Ղարաբաղը ասենք, որ կամ հայերենով Ղարաբաղը ասենք, որ ազերիներու մեր վրա դրած անունը, նույնիսկ այդեղ հպարտություն ունենք, ինքը պետք է Արցախ կոչվի, ինչպես որ Դիգինը ասեց, բայց ճշմարտությունը կմնա, որ նա ընդդրված էր ամերիկական իր կանանչ թուղթի այդ իրավիճակի մեջ։ Նա ավելի շատ ուրախ լուր էր։ Իսկ այժմ գարելի է դուք նվիրատություն ներկատարեք ամերիկահայ ձագասայլի ընկերակցության, որ այս տարի ներգրավեցինք աշխարհի 115 երկիրներու մեջ հայտնաբերեք Հայաստանը, որուն վրան քաղաքական այդպիսի հարցեր կա, թեր հայերը շատ կուզեն անդրադառնալ, բայց թուրքերը արդեն անդրադարձած են։ Ինչ որ է ձեր գարձիկը։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Սեյներ հերադեսիլ եմ, մին սպասեք իմ ցայնը։ Փարի Լուիս։ Գիտեք։ Փարի Լուիս։ Սիրեներ զանգարում եք, բայց սպասում եք, որ իմ ցայնը լսեք հերադեսիլի վրա, չէ՞։ Փարի Լուիս։ Ալո։ Այո, Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Ձեր գարձիկը։ Ստեփան, թխուր լուրը դե ասեմ, շատ պետք է տխրեք։
Ասա։ Մեկ ուրախանալու բազմաթիվ առիթներ ունենք։ Այո։ Ունեցել ենք բազմաթիվ առիթներ։ Երևանի Երևան ունենք։ Հհհ։ Ոսկե աշուն ունենք։ Այո։ Ապա նոր տարի ենք նշում։ Անհատական են ամեն։ 31 ենք նշում։ Ուղարի մեկ ենք նշում։ Գնունք ենք անում, հարսանիք ենք անում։ 3 ենք նշում։ Այո։ Ուղարի 6 ենք նշում։ Ուտես բազմաթիվ բարթավոր, եսինքն դեղ բազմաթիվ տեսակի տոներ ունենք, որոնք նշում ենք եւ ուրախանում ենք։ Հա, բայց հայկական տոներ չեն նրանք։ Նրանք հայկական տոներ չեն։ Այլ քրիստոնյա հավատքի մեջ վրա քրիստոնյա հավատքի մեջ վրա բարդացված օրենքներն են, չէ՞։ Վարդավարը հայկական տոն չի։ Ասկիտ քանի դոգոսը օգտագործում է, իա ճուրջիտապեին վարդիվարին վրա թքած ունեին վաղուց։ Այսի հասարակ բաներն են։ Վարդավարը նշում են բոլորը։ Չէ՞ սիրելիս, մի անտի Երևան են նշում։ Եղավ, շատ շատ շնորհակալություն։ Եկուր ենք քրգենք, վարդիվարի տոնը ենք քրգենք, իբր Ենքելովն է, ինքը փաստ է, դա ռեալ փաստ է։ Եղավ, շատ շատ շնորհակալություն։ Բայց գիտեք որ ասկին ասա մակուր հայրենով ասեմ որ գիտնակ բուջուր մասը Հայաստանի մեջ է ապրում, բայց գրանդ մասը ասենք ասեմ որ հայրը հասկանան Հայաստանից դուրս է ապրում, վարդիվարը հետանոսական սովորություններով քրիստոնեության մեջ մտած է եւ Հայաստանի մեջ դնում է, ես այստեղ կամ միջին արևելքի մեջ ոչ վեգին ջի վերունա չէ։ Գազեմ ինձ ասեցին արևդրական զանցումները բիդեր տան, գիտեք ինչու, քանի որ ամենագարողը արևդրական զանցումների ամերիկյան 1 դոլարն է։ Անստին գարաջ։ Գլենդելում 1829 South Brand Boulevard հասցեում իր դռներն է բացել 1001 Nights ռեստորանը։ Անմահական խորտիկներ, հուկայի ամենատարբեր բույրերի ընտրանիք եւ իհարկե կենթանի երաժշտություն։ Անզուգական Rania Belly Dancer, միջազգային կատարումներ Լուվ Արուժանի կողմից, հայկական եւ արաբական երգեր այլ ճանաչված հյուր երգիչ երգչուների կատարմամբ։ Ավելատեղեկությունների համար զանգահարեք 818-552-1001։ Միջին արևելյան վայելքների հեքիաթային աշխարհ։ Ուրեմն սերներ, քանի որ շատ ժամանակ չի գա, ցեզի հայտնեմ, որ ամերիկահայ զագասայլի ընկերակցությունը այս տարի եւս կներգրավեցնի հունվարի 1-ին, ներող չասեջ քալդարի, հունվարի 1-ին 2016 թվականին ցեր փոլորին, նույնիսկ Նիկարագուա աբրողին հբարդություն դա։ Հայ Նիկարագուայի մեջ լիքը կան, Մեքսիկոյի մեջ նայան, Ֆրանսիայի մեջ նայան, ամենու միաժամանակ հբարդություն դա, որ ահավասիկ զագասայլերու փարադոնին ներգրավեցանք եւ ներգրավեցինք Հայաստան աշխարը, մեջը լալով եգեգեցիմը, գարնի դաջարը, ձի ձերնագա պերթը, ուրարդուն, մենք ենք մեր սարերը, եվ այլն, եվ այլն, նոլ ջուրվայի խաչկարերը, որ կանտվեցին, թեր ինչ պացահայդեմ ձեզին, հասկացողը գահասկնա, նվերացյունները բետագան դուրքերից զուրծ է, գրնակ զանգարել ինձ, կամ նամակ մ նվիրատությունները գադարեք։ Սա ասկովին, նիվնայցեք հայերը ոչ թե միանտի դուխուր ասկեն, թվապանչուն են էլա չենք իրեր։ Օրինակի համար 300 անհատ միանտի գլենդելի մեջ կարող են 1000 դոլար իրական չուրը դալ, 300,000 գլա, 250,000-ը գերտա այդ զագասայլը սարքողին, իսկ 50,000-ը այլ մնացած ծախսերը, ամեն մարդ կամավոր են, 8 հոգի ենք, միանտի հարավային Կալիֆոռնիայի մեջը 400,000 մարդ կաբրի, ու դու հոգի իր վրան այդ բարդագանչուն արած է, ես իմ
իրավիճակես ելնելով, ես իմ հարցերս պետք է լուծեմ, չեմ գնար, բայց այդ միս հարցերը գլուծեմ։ Ինչու՞, քանի գուզեմ, որ դուք ուրախ լինեք Ասկովին։ Խնդրեմ, ասացեք, եթե Փարի Լուիս, մեր ասկի ուրախ օրերից մեկը։ Փարի Լուիս, ծեր գարձիկը։ Փարի Լուիս, ելա դեսիլի մինայիք։ Ալո։ Այո, բարև։ Ստեփան, նորից բարև։ Իմ խոսքը դեսա թողեցիս։ Թողեցի ավարտեմ խոսքս։ Խնդրեմ, հիմա գավարդի։ Տխուր ես, բան ինչի՞ նշանակում, որ ազգը տխուր է։ Ահ, ազգը տխուր է։ Մեր ազգը շատ ուրախալի իրադարձություններ ունի։ Ծնունդներ ունենում, ծնունդներ ունենում, հարսանիքներ ունենում։ Անհադական։ Անհադական սիրելիս։ Ոչ թե ազգովին։ Երևակայե գլենդելի մեջ հարսանիքն ես եւ գլենդելի 80,000 հոգին բերես հարսանիքիդ։ Բայց ինչի համար, ինչի գոգույները բոլորը այդքան վատ, մուկ, սև։ Ինչ գույները, սիրելիս։ Ինչի համար։ Մանիշարակույն եմ հակել։ Ամեն ինչը նեգատիվ է։ Մանիշարակույն եմ հակել, գաբույտքույն է։ Դարու որ ցեղասպանությունը անվանարկ է, ես ասեմ։ Սիրելիս, ցեղասպանությունը արդեն խաղալիք ենք դարձրել։ Աշխարի բեդություններու խաղալիք դարձուզենք, որ խաղալիք փախում ես դու, այս սենս քո։ Չէ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այդեն ժամանակն է, որ ընդադեմ ցեզի, քանի որ հայ ասկը ցեղասպանության ուր է եկի, որ եվրոպական մարդկանց իրավանց խորհուրդը իր թադը վճիրը փոխանցեց։ Ամալ քլունի չիգարեսելով ոյ մեկ ուրախ չեր։ Հետո մի քանի թևտեր քրեցին, մենք փարոյական հաղթանակ տարինք, ուրիշներն ակրեցին, որ թարցիալ փարոյականին վրան պիտի ուրախանանք, բայց ի՞նչ էր, թուրքը իրավունք ուներ իր ազատ կամքով, արդարադրել ոչ ցեղասպանությունը չէ գայացած, չէ, ասենք մանր փաներու երևենք երթանք եւ փող գծացենք, քանթե որ աշխարհին ներգայանանք եւ աշխարհին ասենք, որ մենք ենք ու շատիր եղեք մեզանից, բայց չէ, իմ մեծ հորս արին տանիքի մեջ դրին վարեցին իրեն, մեծ մորս բռնապարեցին, միլիոնավոր դոլար ծախսված է USC-ի մեջը, որ 400 քրեհիկ բամություններ բատմողներու արխիվը լա։ Իսկ ուր է 1915-ի Ամերիկայի մեջ այդ մարդիկ, որ երկրաքունտի մարդկանց իրավունք տվին ապրելու, ինչու նրանց չեն վավերագրած եւ փող չի գա նրանց անելու, քանի որ դխուր ասկ ենք։ Մենք ուրախություն չենք սիրել։ Եթե վաղը ես ցեզի հայտարարեմ, որ ցագասալին վրան որբ երեխամը դիտնենք, որ քաշկերի պետք է կորձողություն ունի եւ 100,000 դոլար պետք չունի, մինչեւ վաղը դու այդ 100,000 դոլարը ես կգնամ հավաքել։ Այո, մարդիկ պիտի կամ բիդան երեխան մեղքի օգնեն իրեն, բայց ասում եք հիմա ցագասալը գա դրամ դվեք, ամեն մեկնից 100 դոլար, 50 դոլար, 3000 հոգի, գրանդելի 80,000-ի մեջ են 3000 հոգի, հարավային Կալիֆոռնիայի 500,000-ից 3000 հոգի։ Բա չէ, մենք չենք կարող։ Հասկանում եմ, 25%-ը կարողություն չունի, 25%-ն է չի ուզեր, հոտքը մնա 50%։ Ախ, ասի հարցը, հայերը եթե թվաբանություն իմանային, երկրաքունտին դերը գլային։ Եվ ոչ թե ինչու նա անում է եւ ես չի գամ, ուրեմն ես չեմ անի։ Այդպես չէ։ Եթե ոյ մեկ կազմակերպություն ինքը լար այդ կապարը, կբարդացրել ամբողջ իր միջավայրի մարդկանց, որ այդ դրամը հավաքեն։ Բայց այս կփաստե, որ հայկական գազմագերբությունները իրենք արդեն դգար իրավիճակի մեջ կգտնվին։ Քանի որ ամենն ասում է, ես պետքություն ունիմ, ես պետքություն ունիմ։ Իսկ եթե այդ փողը քեզի բիդամ, նույնիսկ 500 դոլար ամերիկահայ ցագասային ընկերության բիդամ, որ հունվարի 1-ին ես եւ իմ ընտանիքովս ուրախանանք, լավ կհապարի, բայց մեր թբրոցը, մեր ագումպը, մեր սկաուտական շարժումը, եւ ինչու, քանի որ մենք երկար ճանապարհի ծրագիր չունենք։ Ամերիկայի այս տրամադիրական աշխարհի մեջ գաբրինգ ամեն մարդ դուն, խանութ, հարգապաշիններ ունի, որ իր ապրուստը ապահովե եւ ինքը ուրախ է, բայց գազմագերբությունները ոչ մեկը արևդուրի տվյալ չունի։ Հասկացողներին համար իմ գոմես, գիտեք, միշտ չեմնակին Փարի Լուիսը, չի հասկացողների համար թարսյալ Փարի Լուիս, քանի որ ցանկությունը սփարի է եւ գուզեմ, որ ծեր խավար գլուխները լուսավորվին։
Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի Լուիս։